Այսօր, մարտի 13-ին, ծնվել է Եղիշե Չարենցը։ 1897 թվականի մարտի 13-ին Կարսում ծնվեց մի մարդ, ով փոխեց հայկական պոեզիայի ընթացքը։ Եղիշե Չարենցը դարձավ նոր լեզվի, նոր մտածողության և հեղափոխական խոսքի խորհրդանիշ։ Նրա ստեղծագործությունները լի էին կրակով, ցավով և հայրենասիրությամբ։ «Ես իմ անուշ Հայաստանի» բանաստեղծությունը դարձավ ազգային ինքնության ուժեղ արտահայտություն։ Նա համարձակ էր թե խոսքով, թե մտքով։ Չարենցը ոչ միայն բանաստեղծ էր, այլ մտածող, հրապարակախոս և իր ժամանակի ամենաազդեցիկ մտավորականներից մեկը։ Նրա գրական ուղին անցավ թե հեղափոխության ոգով, թե ներքին պայքարով։ 1937 թվականին նա դարձավ ստալինյան բռնաճնշումների զոհ և մահացավ բանտում։ Տասնամյակներ անց նրա անունը վերականգնվեց, իսկ խոսքը վերադարձավ ժողովրդին։ Եղիշե Չարենցը մեզ թողեց մեկ պատգամ. ազգը ապրում է այնքան ժամանակ, որքան ապրում է նրա խոսքը։ Ամեն օր մի կտոր հիշողություն։